Քվեարկության դերում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծ առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Վարման կարգով համեցեք։ Վերաբերում է անձեռնմխելիության մասին օրենք, ինքնիշխանության մասին օրենքի մասին, չէ՞, քանի որ հերթականությունը խախտվել է։ Այս օրենագծի հետ կապված իհարկե աբսուրդ է, որ Հայաստանի Հանրապետությունը պատմական մինիմումին ինքնիշխանության տեսանկյունից հասցրած քաղաքական թիմն է այն ներկայացրել, բայց մի կողմ դնելով այդ ամենը, հստակ ներկա է իրավական որոշակիության խնդիրներ, և ինչպես նկատեցիք, երեք օրենքը զեկուցող Պաշտոնյան անգամ չէր կարողանում զեկուցել օրենքը և բացատրել, թե ինչ կարգավորումներ են նախատեսված այս օրենքով։ Ուստի պատիվ ունեմ խմբակցությունը, սրանք քվեարկելու է ձեռն պահ։ Շնորհակալություն կարևոր ինֆորմացիայի համար։ Քվեարկության է դրվում կառավարություն, համեցեք, պարոն Ալեքսանյան։ Շնորհակալություն, ես կարծում եմ պատմական մինիմումներից առհասարակ ովով, բայց հանրապետականն ու պատիվ ունեմը պետք է չխոսեն բոլոր առումներով։ Շնորհակալություն, ևս մեկ շատ կարևոր ինֆորմացիայի համար։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծ առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կոմ 63 դեմ 1 ձեռնպակ 26 որոշումն ընդունվել է։